Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 41 Քեսքի է ի՞նչն է Քեսքի է ռուժ ի՞նչն է կարմիր Le poisson est rouge Ձուկը կարմիր է Le poisson nage Ձուկը լողում է Le poisson bouge Ձուկը շարժվում է Քեսքի է գրի ի՞նչն է մոխրագույն C'est le loup C'est la souris Գայլն է Մուկն է Քեսքի է օրանջ Ինչն է նարնջագույն? Un orange, un orange. Նարինջը, նարինջը. Լոտոն, աշուն. La i a la, le vin chanton. Desi de la, voici l'automne. Voici l'automne, le temps des pommes. L'automne est là, la i a la. Այստեղ այնտեղ քամին երգում է, այստեղ այնտեղ ահա աշուն է. Ահա աշուն է, խնձորների ժամանակն է. Ահա աշուն է այստեղ այնտեղ։ C'est l'automne. Աշուն է։ Il fait mauvais. Վատ եղանակ է։ Le ciel est gris. Երկինքը մոխրագույն է։ Le soleil ne brille pas. Արևը չի փայլում։ Le pluie tombe souvent. Հաճախ անձրևում է։ Le vent souffle. Քամին փչում է։ Le feu tombe par terre. Տերևները ընկնում են գետին։ L'automne Et la saison des fruits. Աշունը մրգերի եղանակն է. Պոմ, պուաղ, պեշ, ղեզեն, խնձորներ, տանձեր, դեղձեր, խաղող. Les mois d'automne sont septembre, octobre, novembre. Աշնանամիսներն են սեպտեմբերը, հոկտեմբերը, նոյեմբերը. Կոնտրեր, հակառակը. Il fait beau. Լավ եղանակ է. Il fait mauvais. Վատ եղանակ է. Choisis la bonne phrase. Ընտրիր ճիշտ նախադասությունը։ Il fait mauvais. Il fait beau. Վատ եղանակ է, լավ եղանակ է։ Le ciel est bleu. Le ciel est gris. Երկինքը կապույտ է, երկինքը մոխրագույն է։ Le soleil brille. Le soleil ne brille pas. Արևը փայլում է, արևը չի փայլում։ Les feuilles sont jaunes. Տերևները դեղին են։ Les feuilles sont vertes. Տերևները կանաչ են։ Les mois d'automne sont novembre, octobre, décembre. Աշնանամիսներն են նոյեմբերը, հոկտեմբերը եւ դեկտեմբերը։ Les mois d'automne sont septembre, octobre, novembre. Աշնանամիսներն են սեպտեմբերը, հոկտեմբերը, նոյեմբերը։ Je fais un bouquet de fleurs. Ես կազմում եմ ծաղկեփունջ։ Tu fais un bouquet de fleurs. Դու կազմում ես ծաղկեփունջ։ Il fait un bouquet de fleurs. Նա կազմում է ծաղկեփունջ։ Elle fait un bouquet de fleurs. Նա կազմում է ծաղկեփունջ։ Ուշադրություն դարձրեք ֆեղ կատարել բայի խոնարհման եղանակին։ Խոնարհված է ես, դու, նա տարբերակների համար։ Առաջին երկու դեմքերի համար վերջանում է էսով խոնարհված տարբերակը, իսկ երրորդ դեմքի համար եւ արական եւ իգական սեռի համար վերջանում է տեյով։ L'oiseau fait son nid. Թրջունը պատրաստում է իր բույնը։ Je fais les exercices. Ես կատարում եմ իմ վարժությունները։ Tu fais un bonhomme de neige. Դու պատրաստում ես ձնեմարդ։ Il fait une phrase. Նա կազմում է նախադասություն։ Le garçon fait de la gymnastique. Տղան մարմնամարզություն է անում։ Եթե ուշադրություն դարձրեցիք թարգմանություններին, ապա տարբեր նախադասությունների մեջ ֆեղբայը թարգմանեցինք տարբեր ձևերով։ Ֆրանսերենում այն ունի բազմի մաստ գործածություն։ Վարժություն 1. Choisis les mots avec le son O. Ընտրեք O հնչյունով բառերը։ Oiseau, piano։ Կընտրենք piano-ն, որովհետև piano-ի վերջում գրում ենք կլոր O։ Bonbon, կընտրենք, որովհետև երկու դեպքում էլ գրում ենք կլոր O։ Fleur, չենք ընտրում, որովհետև օտար այստեղ տառակապակցությամբ ենք ստանում։ Կուտո, դանակը։ Դարձյալ չենք ընտրում, որովհետև տառակապակցությամբ ենք ստանում։ Օտո, վերջին օն կլորոյ է, կընտրենք։ Տամբուղ, չենք ընտրում։ Սկիսեր, դարձյալ չենք ընտրում։ Վարժություն 2-ս։ Complete par le verbe chanter. Լրացրեք chanter բայով։ Tu chantes Aline. Դու երգում ես Ալին։ Oui, je chante. Այո, ես երգում եմ։ Ժի կողքը արտագրում ենք chant բառը առանց s-ի։ Et vous Marie-Louise, vous chantez?
Իսկ դուք, Մարի եւ Լուիս, դուք երկու՞մ եք։ Շանտեբայը գրում ենք. Շանտե, վերջում Ö, Z. Oui, nous chantons. Papa et maman chantent aussi. Հայրիկն ու մայրիկը նույնպես երգում են։ Այո, մենք երգում ենք, հայրիկն ու մայրիկը նույնպես երգում են։ Մենք երգում ենք, գրում ենք nous chantons, վերջավորությունը O, N, S. Papa et maman chantent, կգրենք Ö, N, T. Papa chante, հայրիկը երգում է։ Շանտը կարտագրենք առանց վերջին r-ի։ Oui, il chante. Այո, նա երգում է։ Վարժություն 4, կոմպլետ։ Լրացրեք։ La vache est brune. Կովը շագանակագույն է։ L'œuf est blanc. Ձուն սպիտակ է։ Le sapin est vert. Երևնին կանաչ է։ L'ours est brun. Արջը շագանակագույն է։ Վարժություն 5. Écris les noms des fruits. Գրեք մրգերի անունները։ Ce sont les pêches. Սրանք դեղձեր են։ Ce sont les pommes. Սրանք խնձորներ են։ Ce sont les pois. Սրանք տանձեր են։ Ce sont les plumes. Սրանք սալորներ են։ C'est le raisin. Սա խաղող է։ Ce sont les abricots. Սրանք ծիրաններ են։ C'est le pastèque. Սա ձմերուկ է։ Ce sont les cerises. Սրանք կերասներ են։ Ce sont les oranges. Սրանք նարինջներ են։ Եթե հոգնակի թվով են մրգերը, գրում ենք ս, սոն, իսկ եթե եզակի թվով են, գրում ենք սե։